Դուք դավաճան եւ բիձա ասացիք Հակոբ Ասլանյանին, որից հետո իշխանությունը ձեզ կալանավորեց, հետապնդեց, այս երկակի չափանիշները կուզենայի մեկնաբանեք։ Ճիշտն ասած չգիտեմ ինչ ու ինչպես մեկնաբանեմ, ինքներդ էլ ասացիք երկակի, այսինքն ավելի երկակի, քան անցած տարի այդ տխրահռչակ միջադեպը Արտուր Հովհաննիսյանի ու Էդգար Ղազարյանի հետ կապված, լեզու կտրելու, ականջ կտրելու հետ կապված, ու դեռ մի բան էլ որ ճշտող հարցին արդյոք դա սպառնալիք է մարդը ասեց, այո, հետո ընդամենը մի քանի ժամանակ անց ասեցին, որ քաղաքական խոսք է, ալեգորիա է, ու բնականաբար ոչ մի պատասխանատվության չենթարկվեց, ու այստեղ ուղղակի ինչ որ բիձա կամ ժեղ վիրավորական բառ օգտագործելու համար բոլորդ էլ գիտեք ինչ եղավ այդ օրը, հաջորդ օրը, ընդհանրապես հեսա մի տարի կլինի արդեն գնում է այս նիստերը։ Սամվել, ձեր խոշտանգելու դեպքի հետ կապված դուք մանրամասներ եք փաստաբանին պատմե, ձեր թույլտվությամբ ինչ այս գործը ինչ փուլում է գտնվում, ձեզ հետ բավականին վատ էին վարվել Վարդգես Հարությունյանն էր այդ մասին հայտարարություն տալել, որևէ մեկը մինչ օրս պատասխանատվության ենթարկված չէ, ինչ գործը ինչ փուլում է գտնում, ձեզ քանի անգամ ենք անչե, մի բավական մանրամասներ եք, ասենք հասկանանք, թե այս գործը ինչ փուլում է, ձեր խոշտանգման դեպքը, երբ որ ձեզ ձերբակալված անձասպանման վայր են տարել ճանապարհին, կարծես թե ոստիկանները բնական կարիքների մասին էին հիշել, որ պետք է հոգան եւ ձեզ թողնելով մեքենայի մեջ մոտեցել էին անծանոթ անձիկ, միգուցե վերապրում եք նորից այս պահերը, բայց կուզենայի հանրությանը պատմեք ինչ էր կատարվել ձեզ հետ եւ այդ գործը ինչ փուլում է։ Միջադեպը բավականին մանրամասն նկարագրել ենք բազմաթիվ անգամներ, ընդամենը մի անգամ առերեսում ա եղել ինձ ուղեկցող ոստիկանների հետ, ովքեր կտրուկ հրաժարվել են, որ ընդհանրապես ճանապարհին կանգնել են, թեպետ բոլոր ապացույցները ճիշտ հակառակն են պնդում, իմ շալվարի վրայի հետքերից սկսած, մինչև վնասվածքները, չգիտեմ, մինչև իմ այդ ճանապարհը, որը սովորական մահկանացուների ինչակերտների մեջ հասանելի չի, այդ ճանապարհը իմ ճանաչելը, ճիշտ ձախ ու աջերով եւ այլն քննիչների հետ միասին այդ տեղը գնալ կանգնելով, ոչ մի նորություն չկա գործից, ընդամենը մի անգամ առերեսում ա եղել, ինձանից իմ այդ օրվա հագուստներն են տարել, չգիտեմ ինչ գործողությունների համար, մինչև այսօր էլ տեղյակ Ես որքանով տեղյակ եմ, անգամ պաշտոնի բարձրացում են ունեցել ինձ ուղեկցող ոստիկանները, ավելի մանրամասն այդ մասով այս պահին չէի ցանկանա խոսել, բայց գործը խոր քուն ա մտած, ու ընդհանրապես այս իշխանությունների օրոք չեմ էլ կարծում, որ բացահայտվելու է այդ գործը, էլի, բայց գիտեք անգամ առաջ ինչ որ, հա, էլի որոշ գործեր ծածկադմփոց էին արվում, բայց գոնե ինչ որ մի որոշակի, չգիտեմ, կամ պատիժ, կամ գոնե ձևական լինում էր, այս դեպքով բացարձակ ես կարծում եմ օրինաչափ է այս իշխանությունների օրոք նման բաները, որովհետև այս իշխանությունները խնդիր ունեն իմ կարծիքով ուղղակի յուրայիններին ցույց տալու, որ տեր են մինչև վերջ իրենց ու ինպես մարդկանց էլ ուղղակի ցույց տալու, որ այ տեսեք ձեր հալով մնացեք, թե չէ կլինի այն ինչ եղավ, եթե ոչ ավելի վատ։ Սամվել, այդ մասով փորձաքննությունների եզրակացությունը կար, դուք տեղյակ եք այդ մասին, մենք մի անգամ պարոն Մելիքյանի հետ զրույցում ասեց, որ կա եզրակացությունը, բայց չէր մանրամասնել, դուք տեղյակ եք ի վերջո այդ եզրակացությունը ինչ էր հաստատում, որ ձեր նկատմամբ եղել է խոշտանգում չի եղել։ Ես կցանկանայի այդ հարցերով պարոն Մելիքյանի հետ խոսեիք, չեմ ցանկանում մեկնաբանել, ինչ որ բան ուղղակի սխալ կամ չիմացության պատճառով չասելու համար։ Սամվել, ինչքան ժամանակ է, որ Աջափնյակի նստավայրում նիստերն ընթանում էին։ Արդեն կլինի մի տարի երևի շուտով։ Այս մեկ տարվա ընթացքում հետևելով ձեր գործունեությանը, ձեր հրապարակումներին ըստ էության չեք դադարում Փաշինյանի իշխանությանը քննադատել, այսինքն սա դաս չեք այս իրավիճակից ըստ էության դասեր չքաղեցիք, քաղաքական հետապնդումներ ձեր վրա ԿՊ-ի ցանկալի արդյունք չեն տվել։ Ես դաս քաղելու ոչինչ չունեմ, այս մի տարվա մեջ իմ մեջ ոչինչ չի փոխվել, բացարձակապես ես շարունակում եմ լինել նույն մարդը, ինչ ապրիլի 14-ին, 15-ին էի, իմ մտքերը չեն փոխվել, իմ վերաբերմունքը չի փոխվել իշխանություններին, իմ քաղաքացիական դիրքորոշումները լրիվ նույնն են, ուղղակի հաշվի առնելով տեղի ունեցածը, հաշվի առնելով, որ անկախ իմ կամքից իմ հարազատներին որոշակի անհանգստություն են պատճառում իմ գործողությունները ու նաև հետևելով պաշտպաններիս հորդորներին Որոշակիորեն իմ մարտավարությունն եմ փոխելու արդեն իշխանականներին հանրային պարծավանքի արժանացնելու հարցում։ Այսինքն ավելի մարտական եք տրամադրված։ Բնականաբար ավելի մարտական եմ տրամադրված, այո։ Մտավախություն չունեք, որ հերթական անգամ քրեական հետապնդման կենթարկվեք եւ հերթական անգամ իրավապահների տեսադաշտում կայացնեք։ Գիտեք, մենք այնքան ավելի լուրջ բաներ ենք կորցրել, որ նման մտավախություն, մենք տեսեք ինչքան մարդկային կյանքեր ենք կորցրել, ինպես գուցե ինձնից շատ ավելի լավ արժանապատիվ տղաներ ենք կորցրել։ Ի վերջո
հայրենիքի մաս ենք կորցրել շատ մեծ ու կարևոր։ Հիմա ես մտածեմ, որ կարող է ինձ մի անգամ էլ խոշտանգեն կամ կարող է նստացնեն։ Ինչ ասեմ, թող անեն, եթե դա իրանց որևէ օգուտ է տալու։ Իսկ այսօրվա որոշումը ձեզ ինչ որ բան ասեց, դատավորի որոշումը։ Ըստ էության մեղավոր ճանաչվեցիք, ինչպես նաև մեկ մասով արդարացվեցիք։ Մեկ մասով մեղավոր ճանաչվեցի, բնականաբար շարունակում եմ մտածել եւ պնդել, որ ես մեղավոր չեմ նաև այդ մասով, որովհետեւ գիտեք, այդ հայտի Ասեք, որ մասով մեղավոր ճանաչվեցիք։ Խուլիգանության մասով կարծես, ես չեմ գտնում, որ խուլիգանական որևէ վարք եմ դրսևորել, որովհետեւ գիտեք, այդ տեսանյութը բավականին տարածվել է ու այնտեղ տեսանելի է, այսինքն այնտեղ որ ասում են, չգիտեմ, վիրավորանք, հայհոյանք եւ այլն եւ այլն եւ այլն, այդ մենք ապրենք մի հասարակությունում, որը վիրավորանքի, հայհոյանքի եւ այլնի համար ունի կոնկրետ բառեր իրանց մտքում, կոնկրետ, չգիտեմ, վերաբերմունք, դրանցից ոչ մեկը չի եղել այդ միջադեպի ժամանակ, այսինքն ոչ հայհոյանք է եղել, ոչ սովորական, ոչ սեռական բնույթի, ոչ, չգիտեմ, ինչ որ իմ կողմից ֆիզիկական գործողություններ են եղել ուղղված նրան։ Ես նոր վերջին խոսքում էլ ասեցի, որ ուղղակի իմ դիրքորոշումն եմ հայտնել, ինքը եղել է իշխանության մաս, իդեպ շարունակում եմ կարծել, որ ինքը դեռ իշխանության մաս է, Հակոբ Աստանյանը։ Մարդը եղել է իշխանության մաս, ես առիթ եմ ունեցել իմ վերաբերմունքը արտահայտել եմ իրեն, որովհետև այո, ես շարունակում եմ մտածել, որ առնվազն վերբալ մակարդակում պիտի իրենք հանրային պարծավանքի ենթարկվեն, որ գոնե գուցե այդ ձևով որոշ չափով գոնե հասկանան, որ ինչ որ ամեն դեպքում վատ բան են անում իրանք։